Մանկությունս անցել է Երևանի մի այնպիսի հատվածում, որ տեսել եմ բազմաթիվ նշանավոր մարդկանց։ Պապլավոկի մոտ շատ հաճախ փոքր հասակում տեսնում էի քանդակագործ Երվանդ Քոչարին, ձեռնափայտով Ծխամորճը Բերանին։ Մի անգամ էլ տեսա նրան Վալոդյա Աբաջյանի հետ, թևանցուկ արած գնում էին, երկուսն էլ բավականին լավ հարբած էին։ Այդ նույն տարածքում մի անգամ տեսել եմ թիֆլիսահայ Գլախո Զաքարյանին։ Այդ հատվածում հաճախ զբոսնում էր 89-րդ հայկական թամանյան դիվիզիայի հրամանատար Նվեր Սաֆարյանը, համազգեստով, շքանշաններով բնակվում էր Մատենադարանի մոտ։ Ավետիք Իսահակյանի արձանի շուրջը երբեմն զբոսնում էր գեներալ լեյտենանտ Պրագայի պատվավոր քաղաքացի Սարգիս Մարտիրոսյանը։ Իսահակյանի արձանից մինչև նշանավոր Մարմարի ձեռքերը այդ հատվածը կոչվում է Ֆլորայի այգի։ Այդ հատվածում 70-ական թվականների սկզբին երկու խումբ երիտասարդներ իրար հետ կռվում էին։ Խաչատուր Աբովյանի և Պուշկինի դպրոցի աշակերտներն էին։ Այդ հատվածով անցնում էր Հովհաննես Շիրազը։ Տեսնելով այդ կռիվը գոռաց ոտքը գետին խփեց, ասելով. «Դադարեցրեք կռիվը»։ Տեսնելով, որ ոչինչ չի ստացվում, հետո էլ իմանալով, որ կռվողները Խաչատուր Աբովյանի և Պուշկինի դպրոցի աշակերտներն են, բացականչեց. «Դե ձեզ տեսնեմ, աբովյանցիներ», ու շարունակեց իր ճանապարհը։